Զարգ, երբ հալածում են քեզ, զարգ, երբ փակում են քո փառավոր ընթացքը, զարգ շարունակ, և այն ժամանակ հավատա, նախադակ ժողովուրդ, արյունարբութը շնամիտ անգամ ձունկ կչոքի ու կգոչի, հարգանք քեզ, Ավենիս Ահարոնյան. Հայկական ցեղասպանության անմարդկային ու ողբերգական ոճիրեն ետք, Հայ հեղափոխական ճաշնակցությունը չեր գրնար անբադիշ ցկել չարթարարներում։ Արդարև, ճաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովին որոշումով և Արմեն Քարոյի ղեկավարությամբ ծրագրվեցավ ու կորձաթրվեցավ Նեմեսիս գործողությունը, որուն շնորհիվ 1921-1922 տարիներուն հայ արդարադատ բազուկներու հարվածներով իրարու յետևէ ինգան Օսմանյան գայսրության երբեմնի Ներքին գործոց նախարար և ցեղասպանության գլխավոր պատասխանատու Թալիաթ Փաշա, Բաքուի չարթերու պատասխանատու և Ադրբեջանի ներքին գործոց նախարար Բեյբութ Խան Ջիվանշիր, Օսմանյան գայսրության վարչապետ Սայիդ Հալիմ Փաշա, Դրաբիզոնի նահանգապետ և Իտիհադի կենտրոնական կոմիտեի անդամ Բեհադդին Շաքիր և Իտիհադի երավեդության անդամ Ջեմալ Փաշա։ Ավելի ուշ Սկետնվեցավ նաև Իտիհադի երավեդության վերջին անդամը Օսմանյան գայսրության երբեմնի պատերազմական նախարար Ենվեր Փաշան։ Գործողություններ, որոնք իրողապես հայության կամքին ու 1.5 միլիոն նահատակներու արյան կանչերուն արձագանքներն էին։ Ցեղասպանության հիմնական պատասխանատուին թեմ կատարված գործողությունը ստանցնեց Սողոմոն Թեհլիրյան։ Անձնաձե Գամախի Փակարիչ Քյուղը 1896-ին Գահաջախե Երզնգայի Թբրոցները Աբաբոլսո Գետրոնական Վարժարանը 1913-ին կփոխադրվի Սերբիա, բայց Կովկաս կանցնի Գամավորական Շարժումին մասնակցելու համար։ Մաս կգազմե Սեբուհի Վաշտին։ Ցեղասպանության զոհ գերտան մայրն ու բոլոր հարազատները, ինչ որ մեծապես կծնցեցին 1919-ին գանցնի Բոլիս, ուր գսկսի հեղափոխական իր գործունեությունը։ 1920 ապրիլի իր դան մեջ գզգետնե մատնիչ թաղաբետ Հարություն Մգրդիչյանը։ Բոլիսեն Ամերիկա անցնելով, այնտեղ գստանա Ամերիկայի կենտրոնական կոմիտեի ցուցմունքներն ու Արմեն Քարոյի օրդնությունը։ Տեհլիրյան կվերադառնա Եվրոպա և Թեկտեմբեր 3-ին կհասնի Բերլին մեծ մարդասպան Թալիաթի հետքերով։ Գործի գազմագերպման ու հետախուզության համար այնտեղ արդեն Շահան Նաթալի, Հրաչ Փապազյան, Լիվարիտ Նազարյանց, Վահան Զաքարյան, Հազոր և քանի ուրիշներ։ Տեհլիրյան ևս գլուցվի հետախուզության գործին։ Ի վերջո հավաքական ջիքերը արդյունք ունեն։ Թալիաթի փնագավայրը կստուգվի և հսկողության դակ կառնվի և 15 մարտ 1921-ին Հարդենբերգ Շտրասեի թիվ 17-ը դանարչև Մայթին վրա հայազգին գլխավոր թահիճը Թալիաթ Փաշագինա կլխեն ստացած Սողոմոն Թեհլիրյանի ադրջանագին մեկ փամփուշտը գցերպագալվի, բայց հունիս 3-ին անվարդ կարծակվի աղմկալի թադավարութենը մի ետ Ուրզինք Չերմավես կպաշտպանե դոկտոր Լեպսյուս, գահաստատվի Բելգրադ, երկրորդ աշխարհամարտեն ետք կփոխադրվի Սան Ֆրանսիսկո, ուր գահաստատվի վերջնականապես, գմահանա 1960-ին։ Հայկական ցեղասպանության արդարահատուցման գլխավոր ու հատուկ գործը, որ պահանջված էր ողջ հայության կողմէ Սողոմոն Թեհլիրյանի ճամփով, գահաստնի իր լրումին։ Արդար բադիժը դալով
20-րդ տարու առաջին անմարդկային ոճիրը կործածած թուրք մեծակույն չարթարարին։ Ու արտարահանության ու բանչադիրության պայքարը դագավին գշարունակվի, մինչև որ հայությունը դիրանա իր արդար, անժամանցելի, անփոխարինելի ու անփոխչական իրավունքներուն, ազատ, անգաղ ու միացյալ Հայաստանին։